Մենք մենք հրավիրում Հերմինե Գամջյանին։ Հերմինեն Արմաշ գյուղից է, խնդրեմ համեցիր Հերմինե։ Ինչ երգ ենք լսում։ Աշուղ Երամի երգացանկից «Արևը որքան ջերմություն թափի»։ Խնդրեմ։ Արևը որքան ջերմություն թափի, իմ սարած սիրտը չի տաքանալու, անձրևը որքան ջրհեղեղ կապի, իմ ծարավ սիրտը չի հագենալու, խոսքի դեմ կարոտ աննման փերի, Երամի հավքը ավետիս բերի, գոնե երազում քեզի տեսնեի, իմ կարոտ սիրտը չի հագենալու, գոնե երազում քեզի տեսնեի, իմ կարոտ սիրտը չի հագենալու, այսօր էլ տեսա լույս նայգապացին, այսօր էլ դարձյալ անքուն մնացի, թե կուզ այս գիշեր ար ինձ այցի, իմ արդուն սիրտը չի հագենալու, աննման փերի անգին թագուհի, աշուղ Երամի երգի տիրուհի, տիրացի նորից ինձ իմ տիրուհի, իմ յարոտ սիրտը չի հագենալու, տիրացի նորից ինձ իմ տիրուհի, իմ յարոտ սիրտը չի հագենալու, բլբուլ ես երգում ես ուրիշի թաղում, ծաղիկ ես բացվել ես ուրիշի բաղում, սիրահար աշուղ եմ երգդ եմ խաղում, լուսաբացի ծող եմ վարդերդ եմ շաղում, սիրահար աշուղ եմ երգդ եմ խաղում, լուսաբացի ծող եմ վարդերդ եմ շաղում, երկնքիս թափում է անուշմանանա, մեր սիրո պարգևն է աշխարհն իմանա, խոսքով գովելու չէ աղյանայաննա, երգիս վայելու չէ սազով եմ խաղում, խոսքով գովելու չէ աղյանայաննա, երգիս վայելու չէ սազով եմ խաղում, խունկի պես հալվում ես ուրիշի համար, բույրը տարածում ես ուրիշի համար, աչքերը թացում ես ուրիշի համար, սիրտը թե բացում ես երամն է դահում, աչքերը թացում ես ուրիշի համար, սիրտը թե բացում ես երամն է դահում, երկնքիս թափում է անուշմանանա, մեր սիրո պարգևն է աշխարհն իմանա, խոսքով գովելու չէ աղյանայաննա, երգիս վայելու չէ սազով եմ խաղում, խոսքով գովելու չէ աղյանայաննա, երգիս վայելու չէ սազով եմ խաղում, երգիս վայելու չէ սազով եմ խաղում, Հերմինե Գամջյան։ Հերմինե Գամջյանը 20 միավոր ունի նախորդ երգից։ Այս երգի համար ժյուրին գնահատում է 5-5-5-5, եւս 20-ը, ընդհանուր 40։ Ուրախ ենք քեզ լսել Հերմինե, տեսնել մեր բեմում, բայց տեսնում ենք հիմա նաեւ պարոն Կարապետյանին մեր բեմում։ Ավելացնում ենք մի միավոր։ Իհարկե։ Շնորհակալություն։ Ես շնորհակալություն եմ հայտնում պարոն Կարապետյանից, ես հավատում էի, որ արդարություն գոյություն ունի։ Անարդար շուրի։
վերջում պետք էր ավելացնել։